SMS-ով հրաժարական է տալիս։ Ոնց կարող է Հայաստանում լինի խոսքի ու ինչ-որ օրենքի ազատություն։ Ուրեմն յուրաքանչյուր դատավորի մոտ SMS է գալիս, օլիգարխից բռնած մինչև բան, կառավարության անդամներ։ Ու նրանք վճիռ են կայացնում, ոչ թե ազատ դատավարությունը։ Դե ասեցի։ Դե օգտագործեք։ Ամենալավ հիմքն է։ Հիմա Խլեշի սպարապետ, այսքանը փոխանցիր քո փաստաբաններին, քո փաստահավաք խմբին, թող այս հիմքը վերցնեն ու բերեն են, որ Հայաստանում դատավորը եթե SMS-ով ազատ աշխատանքը թողնում է, պատկերացնում եք։ Օրինակ Միացյալ Նահանգներում դատավորը պետքա խելքը գցի, օրինակ դեմենցիա սկսի, որ հանեն։ Ուրիշ տարբերակ չկա։ Կամ պետք է մի հատ ահավոր հանցագործություն բռնեն վրեն։ Ու մասսայական է դա լինում, էլի սենց բոլորի աչքի առաջ։ Այսա օգտագործեք։